Դա բայց դպրոցում շատ ամաչկոտ էր հիշում եմ։ Թամարիկներս իր արված, բայց ամաչում էր խոստովանել։ Մենք էինք գնում իր փոխարեն, ասում որ ուզում է այդ ընկերությունը։ Նա լավ, այդ մեկը արդեն հնարեցիր սա։ Դու չի հնարում։ Հիշում ես, մի անգամ գնացել է ասելի ու հետս էլ ռոմանտիկ ջրաներկով նկարած նկար է դարձնում։ Հիշում եմ էդի։ Ինձ էլ ստիպում են, որ հեռախոսի մեջ Երևանի սիրուն աղջիկը երգեմ։ Երգել։ Դու արտասանում ես, ինչ երգել։ Երբ որ սլուղ չունեմ, ոնց երգեի։ Ուրիշն է, ուրիշ է։ Տղա կարճ չկար, բայց նարդի եմ ճարել։ Հիմա ասեք, ում բմբուլներն եմ առաջինը քամուն տալիս, հա։ Արա գոնե փոշին մաքրեիր։ Արա Դավա ջան, փոշի մաքրություն անել, դրանք քո պոզիցիանը։ Մեռան խնդալուց, նայ, նայ, նայ ոնց ենք խնդում։ Լավ, ով է առաջինը։ Ես։ Բայց որ կռվես, ձենով չլացես, ավես չունի։ Խոսա, խոսա, քանի կարաս։ Ասեմ աղբը ջարդը։ Ջարդը։ Հա։ Ես մի ջարս երեկվա կինոյից էր սպառել։ Այս հեռախոսը մոտդ պահի, բայց քարտը փոխել եմ։ Բա ասում էիր պետք չի, որ մոտնանս հեռախոս լինի։ Հիմա էլ եմ ասում։ Հեռախոսի մասին մենակ դու պետք է իմանաս։ Իմ հետ կապվելու համար, եթե հանկարծ ինչ-որ չեպը լինի։ Դրերքին չես վստահում։ Վստահելու հարցը չի գոր։ Ուղղակի մեկը ուզենալու է տնեցիքի հետ խոսա, մեկը սիրած աղջկա, մի խոսքով հասկացար ինձ։ Թող չիմանան, որ մոտդ հեռախոս կա, թե չէ չես կարողանալու ատկազանես։ Հասկացա։ Ես վերցրու։ Երկու տուն վերև մաշնա կանգնած։ Եթե հանկարծ ինչ-որ բան եղավ ստրախովկի համար, դուք պիտի թռնեք ստեղից։ Այո։ Որ շախմատ խաղում, սենց է, չէ՞։ Շատ Չենք խաղում։ Երկար չես կարող խաղալ։ Կարող։ Երկար Չես կարող խաղալ։ Ձառդ գցի։ Համլետ ձառդ գցի։ Ո՞րն է այն։ Երկար։ Որտեղ շարում։ Լսում եմ։ Գոռնա ընկեր Վարդան։ Նորմալ է ամեն ինչ քո մոտ։ Հա, Գոռ ջան, քեզանից ասա։ Հա, նորմալ, թղթերին ենք սպասում, որ երկրից դուրս գանք։ Լսի, լե, մամա հետ խոսացել ես, ո՞նց է։ Հա, երեկ մոտն էի, ամեն ինչ նորմալ է, Գոռ ջան։ Հա, ուղղակի զանգում եմ, անհասանելի է։ Էդ ի՞նչ ձեն էր, ընկեր Վարդան։ Հեչ, Գոռ ջան, փողոցում կանգնած եմ, նոր շտապ օգնության մեքենա անցավ։ Բայց ոնց որ մի ձև ես, ձենը դուրս չի գալիս։ Չէ, նորմալ է ամեն ինչ։ Լավ կզանգեմ ես։ Լավ, Գոռ ջան։ Ալո։ Նելի ջան, բարև, Գոռնա, ո՞նց ես։ Ուրախ եմ քեզ նորից լսել, Գոռ ջան։ Ո՞նց ես։ Նորմալ, քեզ մի խնդրանք ունեմ։ Հա, իհարկե, ինչ կարող եմ քո համար անել։ Զանգում եմ, մաման չի պատասխանում, ես էլ շատ անհանգիստ եմ։ Որ SMS անեմ մեր տան հասցենք, տենաս ոնց է։ Հա, իհարկե, հենց հիմա կգնամ։ Շատ ապրես։ Ես 2 ժամից էլի կզանգեմ։ Լավ։ Փաստորեն հեռախոս մենակ մեր համար չկա, հա։ Այդ իմ գաղափարը չի։ Այդ կապ չունի, Գոռ, մենք էլ հարազատներ ունենք։ Չէ, դա կապ ունի։ Հենց չի, որ մենք միշտ փախած ենք եղել ոստիկանությունից կամ էլ հանցագործ աշխարհից։ Ու եթե չենք ուզում ժամանակից շուտ գնանք այն աշխարհ կամ էլ լավագույն դեպքում բերդ, պետք է պահենք այս կանոնները։ Զորոն է այս հեռախոսը տվել, որ չեպերների դեպքում զանգեմ իրան։ Ուղղակի ներսը շատ անհանգիստ էր։ Զանգեցի մամային։ Խոսացիր, նորմալ է ամեն ինչ։ Չէ, անջատած է հեռախոսը։ Ընկեր Վարդանն էլ մինչև վերջ մի բան չի ասում։ Նելին խնդրեցի, որ գնա մեր տուն, տենա ոնց է։ Կներես էլի ախպերս անկապ վրա տվեցի։ Չէ, նորմալ է ամեն ինչ, Դավիթ ջան։ Մենակ խնդրում եմ տղեկին բան մի ասա։ Չէ, հանգիստ է, բան չեմ ասի։ Դե որ գնա։